Եթերում Ազատ լուրերի հիմնական թողարկումն է, տաղավարում աշխատում են Արա Աբրահամյանը եւ Լուսինե Զարալյանը։ Բարի երեկո, օրվա իրադարձությունները նախ համարում։ Աշխատանքային այցով Հայաստան կժամանի Գերմանիայի Դաշնային Հանրապետության արտգործնախարար Աննալենա Բերբոկը, տեղի կունենա նրա առանձնազրույցը Արարատ Միրզյանի հետ, որին կհաջորդի ընդլայնված կազմով հանդիպումը։ Երևանի ավականին այսօր քննարկում էր տրանսպորտային արտոնությունների փաթեթը, նախագիծն ընդունվեց 34 կողմ 0 դեմ 23 ձեռն պահծայներով, ովքեր կօգտվեն հանրային տրանսպորտի արտոնություններից միասնական տոմսային համակարգին անցնելիս։ Պաշտոնանկությունը քաղաքական ընթացակարգ է, լրագրողների հետ զրույցում ասել է Արմեն Փամբուխչյանը, անդրադառնալով երեք մի քանի գերատեսչությունների ղեկավարների հրաժարականներին։ Նա նաև պատասխանել է հարցին, թե ինչու հանրությանը որևէ պարզաբանում չի տրվում, որն էր պաշտոնանկությունների պատճառը։ Մի քանի մասնագիտական ծառայություններ մատուցողների հարկումը կտեղափոխվի ընդհանուր համակարգ, այսինքն կվերանա շրջանառության հարկը։ Վարչապետի նախկին օգնական Նայիրի Սարգսյանը նշել է, այս նախագծով առաջարկվում է հարկերը բարձրացնել 6 անգամ, գործող 5% դարձնելով 31. Նա հիշեցրեց վարչապետի հայտարարությունը, որում նա գործող հարկային օրենսգիրքը որակել է հակապետական։ Տեխնոլոգիական ոլորտի մոտ 300 աշխատակից կվերապատրաստվի, հայտնել են ԲՏԱ նախարարությունից։ Նպատակն է ՏՏ և ինժեներական կազմակերպությունների կադրային ռեսուրսների բարելավումը։ Հայաստանի առաջատար ըմբիշները մեկը մյուսի հետևից հայտարարություններով են հանդես եկել, դժգոհելով Երևանում կայանալիք բանակայինների աշխարհի առաջնությանը չհայտավորվելու կապակցությամբ։ Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի ֆիզիկական պատրաստության և սպորտի ծառայության պետը պարզաբանել է, որն է նրանց չհայտավորվելու պատճառը։ Աշխարհի ամենաերկարակյաց Կոմիտասի անվան քարյակը տոնում է իր 100-ամյակը։ Այն նշանավորվել է հոբելյանական տարբեր միջոցառումներով և շնորհանդեսով։ Այսօր աշխատանքային այցով Հայաստան կժամանի Գերմանիայի արտգործնախարար Աննալենա Բերբոկը, նախ տեղի կունենա նրա առանձնազրույցը Արարատ Միրզյանի հետ, որին կհաջորդի ընդլայնված կազմով հանդիպումը։ Արդարդատության միջազգային դատարանը մինչև 2025 թվականի նոյեմբերի 12-ը ժամանակ է տվել Բաքվին և Երևանին ռասայական խտրականության դեպքերի վերաբերյալ փաստաթղթեր պատրաստելու համար։ Այդ մասին ասված է դատարանի X-ի միկրոբլոգում, հիշեցնեմ, որ Հայաստանը 2021 թվականի սեպտեմբերի 16-ին միջազգային դատարանում դատական գործընթաց էր սկսել Ադրբեջանի դեմ համաձայն ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին միջազգային կոնվենցիայի, Բաքուն հակընդդեմ հայցեր ներկայացրել։ Այլ թեմաներ, Երևանի ավականում այսօրվա նիստի օրակարգում հանրային տրանսպորտից օգտվողների համար արտոնությունների փաթեթի նախագիծն էր։ Երկար ու բարդ քննարկումներից հետո նախագիծն ընդունվեց 34 կողմ 0 դեմ 23 ձեռն պահձայներով, ովքեր կօգտվեն հանրային տրանսպորտի արտոնություններից միասնական տոմսային համակարգին անցնելիս։ Ովքեր կօգտվեն հանրային տրանսպորտի արտոնություններից միասնական տոմսային համակարգին անցնելիս, Երևանի ավականին քննարկեց տրանսպորտային արտոնությունների փաթեթը։ Այն գործընկերներին ներկայացրեց Երևանի քաղաքապետի տեղակալ Սուրեն Գրիգորյանը։ Արտոնությունները վերաբերում են ամսական, երամսյակային, տարեկան և 10 ուղևորություններով տոմսային փաթեթներին։ Մինչև 7 տարեկան երեխաների համար անվճար, որպեսզի մատուցվի հանրային տրանսպորտի ծառայությունը, դպրոցականների համար 8-ից 18 կամ 17 տարեկան ներառյալ 20% ավելի մատչելի գնով ծառայությունը մատուցվի, ծնողազուր միակողմանի կամ երկողմանի ծնողազուր դպրոցականներին նույն տարիքի անվճար, թոշակառուներին, որոնց 63 տարեկան արդեն լրացել է, 30%, ուսանողներին, որոնք ուսանում են Երևան քաղաքում անկախ նրանց հաշվառման վայրից, 15%, միակողմանի կամ երկողմանի ծնողազուր ուսանողներին անվճար, հաշմանդամունություն ունեցող անձանց առաջի կամ երկրորդ խմբի կամ նոր դասակարգման խորը կամ ծանր անվճար, պետական խնամքի գտնվող մանկատներում և ծերանոցներում գտնվող անձանց անվճար։
Փարոսի շահառուները տրանսպորտից կօգտվեն 20% զեղչով, նախկին ԽՍՀՄ հերոսները, Հայաստանի ազգային հերոսները, սոցիալիստական աշխատանքի հերոսները, Մարտական Խաչի առաջին և երկրորդ աստիճանի և Փարքի 3 աստիճանի շքանշաններով պարգևատրված անձանց համար այն կլինի անվճար։ Անվճար կլինի նաև բազմազավակ ընտանիքների ծնողների, 4 և ավելի երեխաներ ունեցողների համար։ Սուրեն Գրիգորյանն ասաց, որ քառորյա և 44-օրյա պատերազմների զոհերի ընտանիքների համար քննարկվելու է անվճար ուղևորության հնարավորություն տրամադրելու հարցը։ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանն էլ անդրադարձավ համայնքային բյուջեից տրանսպորտի ոլորտի սուբսիդավորմանը։ Պրոցեսը, որը հիմա կազմակերպվում է, հիմնական մի նպատակ ունի, որ սուբսիդիայի տոկոսը պահպանել հնարավորինս նվազ, շարունակաբար ավելացնելով Երևանի քաղաքապետարանի սեփական եկամուտները, այդ ռեսուրսները, որոնք որ պետք է ուղվեին, այսպես ասած, այդ ծակը փակելուն, ուղվեն հիմնականում արդեն տրանսպորտային համակարգի արդիականացմանը։ Հայկոյի խմբակցությունը հա թքած ուներ Երևանցու տրանսպորտի սակագնի նախագծի վրա, որովհետև իրենց համար Հայկոյի մանդատը կարևորել բոլորի տրանսպորտից, սիրելի ժողովուրդ։ Իսկ մյուս խմբակցությանը խորհուրդ կտամ նախ իրենց համար ունենալ առաջնահերթություններ, մի խմբակցություն, որը ի վիճակի չի անգամ քաղաքական համախմբվածություն ցուցաբերել։ Մենք արդեն իսկ ունենք անհրաժեշտ ստորագրությունների քանակը, սակայն ստորագրի հավաքը շարունակելու ենք, որպեսզի նախ իրազեկենք քաղաքացիներին թանկարժումների մասին։ Ազգային առաջընթաց խմբակցության անդամ Իզաբելա Աբգարյանը դժգոհեց միասնական տոմսային համակարգից, նշելով, որ Երևանի քաղաքապետարանը համակարգի գործարկման արդյունքում ավելի շատ գումար է հավաքագրելու։ Քաղաքապետ Տիգրան Ավինյանն արձագանքելով նրան ասաց. Խոսում եմ խմբակցություն, ով ում ղեկավարը եղել է Երևանի քաղաքապետ։ Եվ օրինակ դուք ճիշտ եք, Տիգին Աբգարյան, Երևանի քաղաքապետարանը ավել գումար է հավաքագրում։ Գիտեք ինչքան մոտավորապես շինարարության ոլորտից 18 միլիարդ դրամ միայն այս տարի։ Գիտեք Հայկ Մարությանի ժամանակ այդ ոլորտից ինչքան էր հավաքագրվում տուրքերի տեսքով, վճարների տեսքով։ Զրո։ Ըստ Ավինյանի 2020-21 թվականներին մեծ ծավալի շինթույլտվություններ են եղել։ Քաղաքի եկամուտը 2021 թվականին կազմել են 33 միլիարդ դրամ, 2022-ին 39, 23 թվականին 61, իսկ 2025 թվականին լինելու է 90 միլիարդ դրամ։ 2024 թվականին այդ գումարները մտել են քաղաքային բյուջե և ուղվել նաև տրանսպորտի համակարգի զարգացմանը։ Իրականում ես որպես իշխանության մաս կուզեի դուք լինեիք այն ընդդիմությունը, որ ստիպեիք իշխանությանը սենց լավ նախագծեր շատ բերելու, ցավոք այդ ընդդիմությունը չեք, բայց եթե նույնիսկ ձեր առաջնորդները Թևանյան Անդրանիկը, Հայկ Մարությանը ասում էին, սա մեր ճնշումով ա եղել, հիմա հարգելի գործընկերներ, դուք պետք է ապացուցեք, այդպես է թե այդպես չի, եթե կողմը քվեարկեք այս նախագծին, ուրեմն կողմը քվեարկեք այս նախագծին։ Դիմելով ավականուն դիմադիր անդամներին Անի Խաչատրյանը հայտարարեց, դուք դասական խաբեբաներ եք, անուղելի շարլատաններ։ Նրա ելույթից հետո նիստերի դահլիճում իրարանցում առաջացավ, ընդդիմադիր և իշխող խմբակցության անդամների միջև բանավեճ սկսվեց։ Մեհատ նախ, ժորջ ջան, մեհատ այդ կրքերը մի բորբոքեք էլի, Գևորգ հանգիստ, մի վարկյան, Մեհատ ժորջ ջան, հանգիստ, Տիկին Խաչատրյան, պարոն Սուքյասյան, դուք ստանում եք նկատողություն, հանգիստ մեհատ։ Այնուամենայնիվ Երևանի ավականին 34 կողմ 23 ձեռնպահ ձայներով ընդունեց հանրային տրանսպորտից օգտվողների համար արտոնությունների փաթեթը։ Նաև 54 կողմ և 1 ձեռնպահ ձայներով ընդունեց Արցախյան կամ Հայաստանի պաշտպանության մարտական գործողությունների ընթացքում զոհված կամ անհայտ բացակայող մահացած ճանաչված անձանց ընտանիքի անդամների տրանսպորտից արտոնություններով օգտվելու առաջարկը։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Պաշտոնանկությունը քաղաքական ընթացակարգ է, լրագրողների հետ զրույցում ասել է Երևանի փոխքաղաքապետ Արմեն Փամբուխչյանն, անդրադառնալով երեք մի քանի գերատեսչությունների ղեկավարների հրաժարականների։ Ըստ փոխքաղաքապետի, պաշտոնազրկված բոլոր անձանց հետ ընկերական հարաբերություններ ունեն, ինչ վերաբերում է իրեն, ապա Փաշինյանից հաղորդագրություն չի ստացել, գործադիր տեղափոխվելու առաջարկ նույնպես։ Նա նաև պատասխանել է հարցին, թե ինչու հանրությանը որևէ պարզաբանում չի տրվում, որն էր պաշտոնանկությունների պատճառը։
պետք է նայել ընդհանուրի մեջ, այսինքն ոչ թե անհատապես թե ով ինչ նախար է աշխատում կամ ով ինչ հաստիկ է զբաղեցնում, ընդհանուր տրամաբանության մեջ վարչապետը ելույթ ունեցել նախորդ կառավարության նիստին եւ ըստ էության իրականացրել այդ ելույթում նշած իր վճռական որոշումը։ Այո, ուժայինների մասով դժգոհություն կար, բայց ոնց հասկանանք, որ ուժային բլոկի մի մասը ազատվում է աշխատանքից, մի մասը մնում, օրինակ ԱԱՑ տնօրենն ու գլխավոր դատախազը չեն ազատվում, այլ մյուսները ազատվում են։ Նույն համակարգի մեջ են, չէ՞։ Դե հիմա կարող եք նշել, բայց ինչու՞ բոլոր ամբողջ կառավարությունը չի ազատվում կամ օրինակ ինչու՞ Նիկոլ Փաշինյանը չի ազատվում, պատահական գլխավոր պատասխանատուն ինքն է այս կառավարությունը։ Նիկոլ Փաշինյանը չի ազատվում, որտեղ ինքը ժողովրդի կողմից ընտրված վարչապետ է եւ ինքը իրեն կարող է ազատել պաշտոնից միայն Հայաստանի Հանրապետության ժողովուրդը։ Ժողովուրդն է, որ պետք է գնահատի մեր աշխատանքի արդյունքը եւ դժգոհությունների առկայության դեպքում ցանկացած հանրային պաշտոնյա պետք է պատրաստ լինի իր պաշտոնից հրաժարվելու։ Այս մասին է լրագրողների հետ զրույցում նշել է ԿԳՄՍ նախարար Ժան Անդրեասյանը, պատասխանելով հարցին, թե արդյոք չունի մտավախություն, որ պաշտոնակությունների հերթը կհասնի նաեւ իրեն։ Ես շատ նորմալ եմ վերաբերում բոլոր նման պնդումներին, մենք ժողովրդավարական երկրում ենք ապրում եւ հանրությունն է, որ պետք է գնահատի մեր աշխատանքի արդյունքները եւ այդ իմաստով պետական մարմնի ցանկացած աշխատող պետք է պատրաստ լինի թողնել այն պաշտոնը, որի պարագայում հանրային ակնկալիքը եւ ընդհանուր աշխատանքի գնահատականը բավարար չի, ինձ դա թվում է շատ նորմալ պրակտիկա։ Իրավաբանական, հաշվապահական, գովազդային, շենքերի շինարարության, ճարտարապետական, առողջապահական եւ մի քանի այլ մասնագիտական ծառայություններ մատուցողների հարկումը կտեղափոխվի ընդհանուր համակարգ, այսինքն կվերանա շրջանառության հարկը։ Նախագիծը ծավալուն քննարկվել է տնտեսական հարցերի հանձնաժողովի հրավիրված խորհրդարանական լսումներին, ֆինանսների նախարարի տեղակալի խոսքով, նախագծով կամրապնդվի հարկման հավասարության ու արդարության սկզբունքները, վարչապետի նախկին օգնական Նայիրի Սարգսյանն էլ նշել է, որ այս նախագծով առաջարկվում է հարկերը բարձրացնել 6 անգամ, գործող 5%-ը դարձնելով 31%։ Կառավարությունը առաջարկում է 2025 թվականի հուլիսի 1-ից մասնագիտական ծառայությունների հարկումը եւս տեղափոխել հարկման ընդհանուր համակարգ։ Նախագիծը քննարկվեց տնտեսական հարցերի հանձնաժողովի հրավիրած խորհրդարանական լսումներին։ Մասնագիտական աշխատանք կատարող, օրինակ գույժ աշխատողը կամ ուսուցիչը իր աշխատավարձից վճարում է 20% եկամտային հարկ։ Իսկ նույն կամ բազմաթիվ այլ մասնագիտական աշխատանք կատարող, օրինակ անհատ ձեռնարկատերը կամ հարկ չի վճարում, եթե միկրոձեռնարկատիրության հարկման արտոնյալ համակարգում է գործում, կամ վճարում է ընդամենը 5% շրջանառության հարկ։ Ֆինանսների նախարարի տեղակալի խոսքով, նախագծով կամրապնդվեն հարկման հավասարության ու արդարության սկզբունքները։ Պետք է ընդգծել, որ առաջարկվող փոփոխությունները վերաբերվում են հետևյալ մասնագիտական ծառայություններ կատարողներին. իրավաբանական, հաշվապահական, գովազդային, շենքերի շինարարություն, ճարտարապետական կամ ճարտարագիտական, առողջապահական եւ այլն։ Գործունեության որոշ տեսակներ նախատեսվում է դեռևս չտեղափոխել ավելացված արժեքի հարկի համակարգ։ Խոսքը անասնաբուժական, սոցիալական խնամքի ծառայությունների, գիտական հետազոտությունների եւ մշակումների մասին է։ Հայաստան խմբակցությունից Արսվիկ Մինասյանը դիմելով ֆինանսների փոխնախարարին նշեց, թե կառավարությունը կրկին շեղվում է հնգամյա ծրագրից վերացնելով շրջանառության հարկը։ Ենթադրենք, թե երեցինք բոլորին հարկեցինք։ Դրա իրավական հետևանքը որն է լինելու, ավարտում եմ, տեսեք, համանդրության միջազգային կոնվենցիոնալ իրավունքների համաձայն պետությունը ստանձնել է պարտավորություն խրախուսելու կամավորությունը, առանձին դեպքերում բարեգործությունը, որը այս իրավապաշտպան գործունեության շրջանակներում ուղիղ հենց սա է նշանակում։ Արման Պողոսյանն էլ հակադարձեց, շեշտելով, կառավարության ծրագրում հստակ գրված է հարկման հատուկ համակարգերի կիրառության շրջանակի նեղացման մասին, ինչը ըստ փոխնախարարի վերաբերում է նաև շրջանառության հարկի համակարգին։ Գործող հարկային համակարգը էական անարդարության տարրեր է պարունակում, հատկապես իդեմս հարկման հատուկ համակարգերի, երբ որ գործունեության միևնույն տեսակը միկրոձեռնարկատիրության հարկման համակարգում կազմակերպելու պարագայում վճարում է 0 հարկ, շրջանառության հարկի պարագայում վճարում է որոշակի հարկ, հարկման ընդհանուր համակարգում վճարում է դրանից 3-ից 6 անգամ ավել հարկ։ Այստեղ մենք արդարության որևէ եզր չենք տեսնում եւ մենք հայտարել ենք այս վիճակը քայլ առ քայլ փոխելու մեր հանձնարարության ու պատրաստակամության մասին։ Քննարկմանը մասնակցում էր նաև վարչապետի նախկին օգնական Նայիրի Սարգսյանը, որը իր ելույթում նկատեց, որ կառավարության ներկայացրած այս նախագծով առաջարկվում է հարկերը բարձրացնել 6 անգամ, գործող 5%-ը դարձնելով 31%։
Այնուհետև Սարգսյանը մեջ բերեց Նիկոլ Փաշինյանի հարկային օրենսգրքի վերաբերյալ նախորդ չափած կատարած հայտարարությունը. Այն հարկային օրենսգիրքը, որ ունենք, ապապետական է։ Իմ փաստարկն այն է, որ մեր հարկային օրենսգիրքը չի խրախուսում զարգացումը, չի խրախուսում ավելի շատ փող աշխատելը, մեջբերման ավարտ։ Ասեմ, որ ես այս մտքի հետ 100%-ով համաձայն եմ, սակայն այս ապապետական օրենսգիրքը պետականամետ դարձնելու համար ընտրվել է սխալ մեթոդ, որը ոչ միայն չի լուծում խնդիրը, այլ ավելի է այն խորացնում։ Խնդիրը հետևյալն է. Բիզնեսները հիմնադրվում են Հայաստանում, տարեստարի զարգանում են, և երբ հասնում են այն մակարդակին, որ տարեկան շրջանառությունը մոտենում է 115 միլիոն դրամին, կանգ են առնում, դադարում են ներդրումներ կատարել, կամ բիզնեսն են տրոհում մասերի։ Սարգսյանը հավելեց, տվյալ նախագիծը հակասում է վարչապետի առաջ քաշած թեզին, այն է, որ տեղաց, այնտեղ կաց։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ լուրեր։ Ուկրաինայի զինված ուժերի կողմից Բրյանսկի շրջանում ատաքս հրթիռներով հասցված հարվածները ազդանշան են, որ արևմուտքը էսկալացիա է ցանկանում։ Նման հարվածները անհնար կլինեին առանց Միացյալ Նահանգների մասնակցության, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Լավրովը մեծ քսանյակի գագաթնաժողովի շրջանակում կայացած մամուլի ասուլիսում։ Արդեն հայտնել ենք, որ ըստ ուկրաինական լրատվամիջոցների անցած գիշեր ուկրաինական զորքերը արևմտյան երկրների արտադրության բալիստիկ հրթիռներով առաջին հարվածներն են հասցրել Ռուսաստանի տարածքին, հարվածի թիրախում են եղել Կարաչիով քաղաքում գտնվող զինապահեսները, նախանշված թիրախներն էլ հաջողությամբ խոցվել են։ Պաշտոնական Կիևը և Վաշինգտոնը չեն հաստատել այս տեղեկությունը։ Իսկ Ռուսաստանի անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդևը հայտարարել է, թե ՆԱՏՕ-ի հրթիռների օգտագործումը Մոսկվային իրավունք է տալիս, դա որակել որպես հարձակում Ռուսաստանի վրա և զանգվածային ոչնչացման զենքով պատասխան հարված հասցնել Կիևին ու Դաշնքի հիմնական օբյեկտներին։ Միգուցե ծերուկ Բայդենը իսկապես որոշել է գեղեցիկ հեռանալ կյանքից, իր հետ տանելով մարդկության զգալի մասին, ասել է նա։ Միջազգային մյուս լուրերն էլ դիտեք տեսաշարով։ Վրացական ընդդիմությունը նրա կողմնակիցները շուրջօրյա բողոքի ցույցեր են սկսել Թբիլիսի փողոցներում պահանջելով խորհրդարանի նոր ընտրության անցկացում։ Նրանք փակել են մայրաքաղաքի կենտրոնական փողոցներից մեկը, խոստանալով մնալ այնտեղ մինչև իրենց պահանջների կատարումը։ Ցուցարարները չեն ընդունում վերջին քվեարկության արդյունքները, իշխանություններին մեղադրելով խարտախության համար։ Իշխող վրացական երազանքոսակցությունը հերքում է մեղադրանքները։ Ավելին, Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն կառավարության նիստում հայտարարել է, որ հաջորդ 2 շաբթի, նոյեմբերի 25-ին Վրաստանի խորհրդարան կներկայացնի կառավարության կազմը վստահության քվեստանալու համար։ Համաշխարհային առաջնորդները հավաքվել են Ռիո դե Ժանեյրոյում G20-ի գագաթնաժողովին, որի ընթացքում անդամ պետությունները պատրաստվում են քննարկել տնտեսական գործակցության և միջազգային քաղաքականության հարցերը։ Բրազիլիայի նախագահը հայտարարել է, որ համաժողովին կմասնակցի ավելի քան 40 երկիր։ G20-ի անդամները նաև զարգացող տնտեսություններ ունեցող պետություններ։ Ռուսաստանի նախագահը կրկին մասնակիցների թվում չէ, երկիրը ներկայացնում է արտգործնախարարության ղեկավարը։ Գագաթնաժողովի ավարտին կընդունվի համատեղ հռչակագիր։ Բրազիլիայի նախագահությունը առանձնացրել է 3 առաջնահերթություն, որոնք պետք է քննարկվեն՝ սովիդեն պայքար, անցում վերականգնվող էներգետիկայի աղբյուրներին և միջազգային ինստիտուտների բարեփոխում։ Ուկրաինայում պատերազմի մեկնարկի 1000-երորդ օրվան ընթառաջ եվրոպական մայրաքաղաքներում Ուկրաինային աջակցության ցույցեր են տեղի ունեցել։ Հռոմում Ռուսաստանի դեսպանատնից ընդամենը մի քանի 100 մետր հեռու ցույցեր անցկացնելու համար Իտալիայի ուկրաինական համայնքին են միացել նաև երկրի մյուս բնակիչները։ Բազմաթիվ ցուցարարներ ձեռքերին պահել են ուկրաինական դրոշներ, նաև պաստառներ, պահանջելով դադարեցնել պատերազմը։ Նմանատիպ ակցիաներ են անցկացվել Պորտուգալիայի մայրաքաղաք Լիսաբոնում և Պորտու քաղաքում Ուկրաինայի և Եվրամիության դրոշների ներքո։ Դրանց մասնակիցները պահանջել են անհապաղ զինադադար։ Իսկ Ֆինլանդիայի մայրաքաղաք Հելսինկիում պատերազմի դեմ բողոքի ցույց են անցկացրել Ռուսաստանի քաղաքացիները։ Չեխիայում էլ հակառակը մոտ 200 մարդ հավաքվել է Պրահայում, երկրի կառավարությունից պահանջելով դադարեցնել ռազմական օգնությունը Կիևին։ Իրաքի իսլամական դիմադրությանը պատկանող շիա աշխարազորայիններն անօթաչու թռչող սարքով հարձակում են իրականացրել Իսրայելի կենսական նշանակության վրա։ Աբստամների խոսքով իսլամական դիմադրությունը հաստատում է, որ ճշտամու հենակետերը ոչնչացնելու գործողությունները կշարունակվեն աճող տեմպերով։ Միացյալ Նահանգների նորընտիր նախագահ Դոնալդ Թրամփը նախատեսում է մասնակցել ձեռնարկատեր Իլոն Մասկի կողմից հիմնադրված ամերիկյան SpaceX ընկերության Starship նախատիպի փորձնական արձակմանը։ Starship-ի 6-րդ փորձնական արձակումը նախատեսվում է իրականացնել Բոկաչիկայի տիեզերակայանից։ Մասկը հույս է հայտնել, որ Starship-ի թռիչքը Մարս կարող է իրականացվել 4 տարվա ընթացքում։
Շարունակում ենք թողարկումը։ Տեխնոլոգիական ոլորտի մոտ 300 աշխատակից կվերապատրաստվի, այս մասին հայտնել է Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության ծրագրերի վարչության պետը, նշելով նպատակը ՏՏ և ինժեներական կազմակերպությունների կադրային ռեսուրսների բարելավումն է։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը մասնագետների պատրաստման բուհ մասնավոր հատված գործակցություն ծրագրի շրջանակում իրականացնում է կարողությունների զարգացում ծրագիրը։ Նախարարության ծրագրերի վարչության պետ Հայ Գենգիբարյանի ներկայացմամբ նպատակը տեղեկատվական տեխնոլոգիաների և ինժեներական կազմակերպությունների կադրային ռեսուրսների բարելավումն է։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը իրականացնում է կարողությունների զարգացում ծրագիրը, որը միտված է բարձր տեխնոլոգիական ոլորտում գործնություն ծավալող կազմակերպությունների աշխատակիցներին վերապատրաստել, բարձրացնել ընկերությունների մասնագիտական կարողությունները, նոր հմտություններ և նոր գիտելիքներ տալ աշխատակիցներին, և այս առումով նախարարությունը այս ծրագիրը իրականացնում է դրամաշնորհային եղանակով, նախ ստանում ենք ընկերություններից հայտերը և իրենց պահանջարկը տվյալ դեպքում, և մեր գնահատող հանձնախումբը, մասնագիտական հանձնախումբը որոշում է այն հայտերը, այն լավագույնները, որոնց տրվում է նախարարության կողմից դրամաշնորներ։ Տեխնոլոգիական ընկերությունների աշխատակիցների վերապատրաստման համար հայտարարված դրամաշնորհային մրցույթից օգտվում է 23 ընկերություն, իսկ հաղթող ընկերությունների մոտ 300 աշխատակիցներ վերապատրաստվում են տարբեր ուսումնական հաստատություններում։ Ըստ Հայ Գենգիբարյանի, մասնագետները վերապատրաստում անցնում են հիմնականում հայկական ընկերություններում։ Հիմնականում հայկական ընկերություններ են, թեև ունենք մեկ արտերկրյա բուհ Հարվարդի համալսարանը, Սանի Սքուլը, Արմենիան Կոտ Ակադեմիան, Ինստիգեյթ ուսումնական կենտրոնը, Բիզնես Դեվելոպմենթ Գրուպը, մեր տվյալ դեպքում ընկերությունների գործընկերներն են։ Հայտերի գնահատման հանձնաժողովի անդամ Սյուզաննա Շամախյանն էլ նշել է, թե հիմնականում որոգություններն են պահանջված եղել։ Մարքեթինգից մինչև հենց ծրագրավորման և մշտինյունիկի մեկենական ուսուցման խորացված դասընթացներ ամեն ինչից կար, և ամեն կարուց պետք է հիմնավորել ինչի հենց այդ ուղղությունն է իրեն պետք, ինչու հենց բաց ունի այդ ուղղությամբ, որպեսզի հասկանանք պետությունը ինչ պետք է աջակցի հենց այդ ուղղություններով։ Հաղթող կազմակերպությունները մինչև ծրագրի ավարտը որպես հաջողության չափանիշ պետք է ներկայացնեն առնվազն 1 ավարտական աշխատանք։ Ծրագրի ավարտը նախատեսված է 2024 թվականի դեկտեմբերին։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։ Հայաստանի առաջատարամբիշները մեկը մյուսի հետևից հայտարարություններով են հանդես եկել, դժգոհելով Երևանում կայանալիք բանակայինների աշխարհի առաջնությանը չհայտավորվելու կապակցությամբ, չնայած այն փաստին, որ տիտղոսակիրը միջները համարվում են մարզական վարժի ժամկետային զինծառայողներ, այնուամենայնիվ չեն համապատասխանում բանակային սպորտի կանոնադրության բոլոր կետերին, նման պարզաբանում էլ ներկայացել է Հայաստանի զինվաճուժերի գլխավոր շտաբի ֆիզիկական պատրաստության և սպորտի ծառայության պետը։ Մարզամերգային համալիրում կայանալիք մրցաշարին կմասնակցեն 24 երկրների հավաքականներ, Ադրբեջանը մասնակցության հայտ չի ներկայացրել։ Հայաստանի առաջատարամբիշներին անհայտ պատճառներով պարզապես դուրս են հանել բանակայինների աշխարհի առաջնության համար նախատեսված հայտացուցակից։ Ազատ ոճի ըմբշամարտի Եվրոպայի քառակի չեմպիոն, աշխարհի առաջնությունների եռակի բրոնզե մեդալակիր Արսեն Հարությունյանը նախորդին այսպիսի գրառում կատարեց սոցցանցերում. հաջորդեցին մյուս տիտղոսակիր ըմբիշների՝ Եզդի Մալխասամոյանի, Վազգեն Թևանյանի, Արման Անդրեասյանի նմանատիպ գրառումները։ Հայաստանի զինվաճուժերի գլխավոր շտաբի ֆիզիկական պատրաստության և սպորտի վարչության պետ գնդապետ Արման Դավթյանը Երևանի Կարեն Դեմիրճյանի անվան մարզամերգային համալիրում նոյեմբերի 20-ից 22-ը կայանալիք ստուգատեսից առաջ մեր երկիր ժամանած բարձրաստիճան զինվորականների հետ հանդես եկավ ասուլիսով։ Լրատվամիջոցների ներկայացուցիչներին միայն մեկ հարց էր հուզում. ինչու առաջատար ըմբիշները չեն մասնակցելու մրցաշարին, որն է պատճառը։ Պաշտպանական գերատեսչության ներկայացուցիչը նշեց. Հայաստանը որպես ընդունող երկիր առաջնորդվել է բանակային սպորտի միջազգային ֆեդերացիայի կանոնադրությամբ և սահմանափակումներով։ Աշխարհի ու Եվրոպայի չեմպիոններ Ամոյանը, Հարությունյանը, Թևանյանը, Անդրեասյանն ու մյուսները ևս մարզական վաշտի զինծառայողներ են, սակայն որոշակի սահմանափակումներ են գործում նաև ժամկետային զինծառայողի կարգավիճակ ունեցող ըմբիշների համար, պնդես Դավթյանը։ Այլ մարզիկների մրցաշարին ներգրավելու պարագայում հնարավոր կլինեին բազմաթիվ շահարկումներ։ Զինվորականների աշխարհի առաջնությանը հաշվի առնում երկու ասպեկտ, դա զինվորականներին ներկայացվող պայմաններն ու պահանջներն են և նրանց մարզական պահանջները։ Իհարկե մենք փորձել ենք ընտրենք լավագույններին, օրինականության
շրջանակում։ Հայաստանի ըմբշամարտի ֆեդերացիան հավաքականների մարզիչները որևէ առնչություն չունեն կազմերի ընտրության հետ։ Ազատ և հունարոմյական ոչի ըմբշամարտի Հայաստանի հավաքականների հայտացուցակները որոշվել է զինված ուժերի գլխավոր штаբի ղեկավար կազմի և պաշտպանության նախարարության համապատասխան մասնագետների քննարկումների արդյունքում։ Այսպիսով, Երևանյան գորգերում Հայաստանը կներկայացնեն հունարոմյականներ Տիգրան Մինասյանը, Սուրեն Աղաջանյանը, Հրաչյա Պողոսյանը, Գասպար Տերտերյանը, Շանթ Խաչատրյանը, Աշոտ Խաչատրյանը, Սամվել Գրիգորյանը, Կարեն Խաչատրյանը և Դավիթ Օվասապյանը։ Ազատ ոճայիններից Արման Հարությունյանը, Սարգիս Բեգոյանը, Անդրանիկ Ավետիսյանը, Արտավազդ Հարությունյանը, Հրայր Ալիխանյանը, Արման Ավակյանը, Մուշեղ Մկրտչյանը և Հենրիկ Հայկյանը։ Իդեպ պետք է հիշեցնել, օգոստոսին Պաշտպանության նախարարությունը հրապարակել էր տեսանյութ, տեղեկացնելով, որ Ամոյանը, Հարությունյանը, Թևանյանը, Անդրեասյանը և այլ ըմբիշներ համալրել են Հայաստանի զինված ուժերի մարզական վաշտը։ Նոյեմբերին էլ նրանք կմասնակցեն ըմբշամարտի բանակայինների աշխարհի առաջնությանը։ Երևանյան ստուգատեսին կմասնակցեն 24 երկրների հավաքականներ։ Ադրբեջանը չի մասնակցի, նրանք հայտ չեն ներկայացրել։ Նարեկ Արոշանյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ ԿԳՄՍ նախարար Ժան Անդրեասյանն էլ ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում նշել է, որ հասկանում է Հայաստանի առաջատար ըմբիշների բանակայինների աշխարհի առաջնությանը մասնակցելու մեծ ցանկությունը, սակայն պետք է հետևել ընթացակարգերին և կանոններին։ Չին հաշվ սրանք զինված ուժերի ֆիզիկական կարողությունների ցուցադրման և դրանց բարելավման ուղղված առաջնություններ են ու կարծում եմ պետք է ճիշտ ծառայեն այդ նպատակին։ Հստակ ընթացակարգով իրականացվող աշխարհի առաջնությունն է բանակայինների կազմի և բնականաբար պետք է պահպանել կանոնակարգի բոլոր կետերը, դա կարծում եմ սկզբունքային հարց է և այստեղ հենց այդ իրավիճակն է։ Աշխարհի ամենաերկարակյաց Կոմիտասի անվան քառյակը տոնում է իր 100-ամյակը։ Այն նշանավորվել է հոբելյանական տարբեր միջոցառումներով և շնորհանդեսով։ Քառյակի 100-ամյա գործունեության ձեռքբերումներն են ամփոփվել քառագագաթ, ինչպես արագացը գրքում, նոր ձայնասկավառակում և ֆիլմում։ Կոմիտասի անվան քառյակը տոնում է իր 100-ամյակը։ Տոնական այսօրը նշանավորվել է հոբելյանական տարբեր միջոցառումներով ու շնորհանդեսով։ Քառագագաթ, ինչպես արագածը գիրքն արտացոլում է քառյակի 100-ամյա գործունեության ձեռքբերումները։ Քառյակը բացառիկ երևույթ է հայ երաժշտության պատմության մեջ և շարունակում է լինել բացառիկ առ այսօր։ Ժամանակի ընթացքում քառյակի կազմը փոփոխվել է։ Այս երկարուցիկ տարիների ընթացքում հանդես են եկել ամենատարբեր երաժիշտ անհատականություններ իրենց ուրույն ոճով ու առանձնահատկություններով, սակայն պահպանվել է ազգային այն դիմագիծը, որը բնորոշ է միայն քառյակին։ Տարվա սկզբից մենք իրականացրել ենք բազմաթիվ համերգներ, շրջագայել ենք Գերմանիայում, շրջագայել ենք Իտալիայում, հիմա շուտով կմեկնենք Ռուսաստան, Ավստրիայում են եղել քառյակը և այնտեղ համերգներ ենք ունեցել, որոշ տեղեր մենք ֆիլմի ցուցադրությամբ ենք սկսել մեր ելույթները, Գերմանիայում շատ հետաքրքիր պրոյեկտ արեցինք Ջաստրիոյի հետ, Արեգ Արուստամյան Ջաստրիոյի հետ։ Կոմիտասի անվան քառյակն առաջինն էր խորհրդային երաժշտախմբերից, որ հետպատերազմյան շրջանում 1953-ին մեկնել է արտասահմանյան հյուրախաղերի։ Քառյակն իր արվեստով նվաճել է Միացյալ Նահանգները, Կանադան, Ճապոնիան, Ավստրիան, Անգլիան, Նորվեգիան, Գերմանիան, Չեխոսլովակիան և այլ երկրներ։ 1970 թվականին քառյակը հրավիրվել Մոսկվայի կոնսերվատորիայի ուսանող միջազգային մրցույթների դափնեկիր Էդուարդ Թադևոսյանը, որպես երկրորդ ջութակահար։ Այսօր արդեն մայստրոն Կոմիտասի անվան քառյակի գեղարվեստական ղեկավարն է։ Իմ համերգներով գնացել էի հարավարևելյան Ասիայի երկրներ որպես մենակատար՝ Թայլանդ, Մալայզիա, Սինգապուր, Ֆիլիպինի։ Եվ Ավետ Գաբրելյանը իր ջութակը տվել էր, որպեսզի ես այդ համերգները իր ջութակով նվագեի, որպես վերադարձրա, որպեսզի իրեն վերադարձնեմ։ Ինձ համար շատ անսպասելի, ասեց այսօրվանից և իմ տեղը առաջի ջութակի աթոռը և ջութակը ձերն է։ Աշխարհի ամենաերկարակյաց քառյակի արժեքավոր գործունեությունը աշխարհին ու ապագա սերունդներին հասանելի է դառնում նրա մասին պատմող վավերագրական ֆիլմերի միջոցով։ Դրանց շարքը համալրվեց ևս մեկ տեսաֆիլմով։ Հեղինակ Կարեն Քոչարյանին նույնպես բախտ է վիճակվել քառյակի գործունեության մի մասնիկը լինել։ Ինքը նվիրված է մի քանի Հոբելյանի և Կոմիտասի 155-ամյակին և քառյակի 100-ամյակին և Էդուարդ Թադևոսյանի գործունեության 55-ամյակին։ Խոսքով մի քանի Հոբելյաններ են նշվում այդ ֆիլմում։
Ավետ Գաբրելյանի Հոբելյանը նույնպես նշվում է։ Դրա համար ինքը ավելի ամփոփված է մարդկանց վրա, քան քարյակի վրա։ Քարյակի պատմությունը իհարկե կա, բայց առանձին անդրադառնում ենք նաև մարդկանց։ Ինձ հասանելի դարձավ, օրինակ, Դավիդյանցի արխիվից կադրեր, որ ես հայթայթեցի, առաջին անգամ այդ կադրերը կցուցադրվում են այդ ֆիլմում։ Հոբելյանական օրը Քարյակում երկար տարիներ իրենց ավանդ ունեցած նախկին և ներկա երաժիշտներն ու նրանց աջակիցները պարգևատրվեցին նաև հուշամեդալներով, որոնց թողարկումը Կոմիտասի անվան ազգային Քարյակը վստահել է 47 դիզայն ընկերությանը։ Շնորհակալ ենք տղաներին, որովհետև շատ ճաշակով են արել և ընդհանրապես այդ մոտեցումը, սրտացավությունը իր արդյունքը տվեց, կարող եք նայել տեսնել։ Այնպես որ շատ հաճելի է, որ նման գործընկերների հետ ես աշխատում։ Էսքիզներ, մոդելինգ, հուշամեդալների ստեղծում 47 դիզայն ընկերության համար ևս առանձնահատուկ կարևորություն ունի այս հուշամեդալների թողարկումը։ Ընկերությունն արդեն իսկ գործակցում է Հայաստանի թանգարանների հետ։ Որոշեցինք հենց որ դիմերեցին լինի հենց այդ արձանը, որը մեր կոնսերվատորի բակում է գտնվում, դե դարձերեցին իրենց շատ գեղեցիկ, բոլորը շատ ենք սիրում իրենց լոգոն, հենց Քարյակի լոգոն։ Մոտ 4 ամիս աշխատում ենք արդեն հուշամեդալի շնորհիվ։ Ու այսօր արդեն կարող եք տեսնել։ Ցանց առաջ թողարկել ենք Կամերային ազգային կենտրոնի հուշամեդալները, այսօր արդեն թվով 3-րդ հուշամեդալներն է, որը Կոմիտասին մենք թողարկում ենք։ Պատրաստվում ենք տարեվերջին էլ օպերայի և Սպենզիանի հուշամեդալը թողարկենք հենց օպերայի հետ։ Հոբելյանական տոնակատարությունը նշանավորվեց նաև Քարյակի նոր ձայնասկավառակի թողարկմամբ և Կայքեջի վերաբրենդավորմամբ։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։ Այսօրվա համար այսքանը, ցտեսություն։ Ցտեսություն։